Նրանք մշտապես միասին են, տանը, աշխատավայրում։ Եվ ինչը շատ տարօրինակ է, երբևէ չեն հոգնում միմյանցից։ Հակառակը, ոգեշնչում են միմյանց ստեղծելու նոր նախագծեր և լինելու ավելի լավը։ Իմ հյուրերն են այսօր Մերի Ներսիսյանն ու Գոռ Պետրոսյանը։ Բարի երեկո Մերի, բարի երեկո Գոռ։ Բարի երեկո։ Ուրախ եմ շատ համահունչ ձեզ տեսնել ինձ մոտ Սպիտակ անկյունում։ Մենք ենք ուրախ հյուրընկալվելու ձեզ մոտ։ Ես անձամբ չեմ հիշում այն ժամանակները, երբ չկար Գոռի և Մերի զույգը։ Այսինքն դուք ի մեջ միշտ այսպես տպավորված եք երկուսով։ Այնուամենայնիվ, մինչև երկու դառնալը դուք եղել եք առանձին-առանձին մեկական։ Ինչը հետաքրքիր է Մերի, դու այն աղջիկներից ես եղել, ով հստակ գիտեր, որ մի օր պետք է էկրաններից ելույթ ունենա, թե այնուամենայնիվ ուսուցչուհու և բժշկուհու ճանապարհը բռնելու ցանկություն ունեցող աղջիկներից ես եղել։ Հետաքրքիր է, բայց երբեք նույնիսկ մանկության շրջանում սիրում են, չէ՞, աղջիկներ, դերասանուհի, նաև երբջի տեսակ է դա որոշակի, ես երբեք չեմ երազել էկրանի մարդ դառնալ, նույնիսկ երբ ընտրեցի մասնագիտությունը, սովորաբար ովքեր ընտրում են ժուռնալիստիկան, մեծ մասը երազում է հեռուստատեսության մասին։ Ես կրկին միշտ դեպի մամուլներին ձգում, նաև հայ աշխատել եմ միշտ թերթերում, նախքան հեռուստատեսություն հայտնվել է, բայց մի անգամ շատ պատահական, նույնիսկ անհավանական 18 տարեկանում ստացա մի անգամից ուղի եթերում աշխատելու առաջարկ, անցա որոշակի փուլեր ու իներցիայով, չէ՞, լինում են դեպքեր, երբ գլորվելով գնում հասնում ես դրան։ Երազանք չի եղել անկեղծ ասած, երազել եմ փոքրուց բժշկուհի դառնալու մասին, այդ տեսակ։ Ինչի՞ դու էիր երազում։ Կամ ժամանակաժամանակ խոսում էին մասին, որ մի օր դարձնելու եմ իրականություն, լինեմ սովորեմ ինչ որ բաներ անեմ եւ այլն եւ այլն։ Նա իր պարագայում ինձ թվում է, որ դա բացարձակ զարմանալի չի լինի, որովհետեւ ինձ թվում է տեսակով այդպեսին է, որ կարող է, այսինքն անթադ ինչ որ նոր մի բան եւ կատարելա գործվելու։ Գոռ, դու շատ հետաքրքիր ճանապարհ ես անցել։ Մալունցյանի անվան արվեստի դպրոցի դասական պարի եւ դաշնամուրի բաժիններ, այնուհետ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի մասսայական հանդիսությունների ռեժիսուրա ֆակուլտետ։ Միանշանակ։ Երկ ռեժիսուրա, ամեն ինչ խառնվեց իրար, բայց մենք քեզ միշտ սովորենք տեսնել հեռուստատեսությունը։ Ինձ նույնպես հեռուստատեսություն պատահականությունն է բերել, թեև մի կարճ ժամանակ ես կարծես գնում էի դրան, ինչ որ տարբեր կաստինգների փորձելով մասնակցել, բայց մի օր ես ինքնիս խոստացա, որ վերջ, ես երրորդ կուրսում էի սովորում թատերական ինստիտուտի, խոստացա, որ վերջ, այլևս ոչ մի աշխատանք չեմ փնտրում հեռուստատեսության ոլորտում, բավական է ինչքան փորձեցի, չստացվեց, ես կշարունակեմ լինել ուսանող, լավ սովորեմ, հա, խոսեմ ասես։ Եվ այն օրը, երբ որ ես առավոտյան արթնացա ու այդ հայտարարությունը արեցի, այդ օրը թատերական ինստիտուտում մասնագետերը եկել էին եւ փնտրում էին հաղորդավարների նոր առավոտյան ծրագրի համար, ու այդպես փաստորեն այնինչից ես խոստացել էի ինձ խուսափել, եկավ ինքը ինձ գտավ։ Բայց ինչ որ մի պահի դու որոշեցիր հրաժարվել հիմա էկրաններից, այո, խոսքը գնում է հենց վերջի շրջանի մասին, եւ գնացիր տեսախցիկներից այն կողմ, կանգնեցիր որպես ռեժիսոր առավոտ լուսո ծրագրի, հիմա արդեն մայրիկ։ Մայրիկների ակումբ։ Մայրիկների ակումբ։ Ինչու՞։ Դե սկսենք նրանից, որ դա իմ մասնագիտությունն է, ռեժիսորը, եւ մասսայական հանդիսությունների ռեժիսորային սովորելով կուրսիս ղեկավարները այնքան համակողմանի էին փորձում ռեժիսորային ծանոթացնել, հա, որ բացի բեմ, հրապարակ, մարզադաշտ, այս հասկացությունները, որոնք ենթադրում են մասսայական հանդիսությունները, նաեւ սեր հեռուստատեսության, տեսախցիկների, հա, կադրի զուսալու աշխատանքի անդեմցակեց, եւ այն բոլոր տարիների ընթացքում, ինչ մերի հետ աշխատում էինք, լինելով առավոտյան ծրագրի հաղորդավար, ես նաեւ եղել եմ սցենարիստը, պրոդյուսերը, ռեժիսորը, նաեւ այն հաղորդումների, որ մերին վարել է։ Դրանք էին «Փնտրեք կնոջը», «Թիրախ», հետո «Հայ մայրիկը» եղավ, բավական երկար ճանապարհ անցավ, այսինքն այդ ընթացքում ես համատեղեցի։ Բայց սրանից մոտավորապես 2 տարի առաջ ես հասկացա, որ ես հոգնել եմ եթերից։ Երևի պատճառն այն էր, որ 8.5 տարի միևնույն ծրագիրը վարել, դա ահագին, այսպես, եւ էներգիա է պահանջում եւ անընդհատ փնտրելու, նորը գտնելու, չկրկնվելու այդ պատասխանատվությունը սկսում է արդեն ճնշել եւ ինչ որ իմաստով գուցե նաեւ հոգնեցնել։ Դրա համար այսպես մի օրում ես սկսեցի չսիրել հաղորդավարի աշխատանքը։ Իսկ չես վախենում, որ սովորաբար երբ որ ինչ-որ մի բանից ասում ես, որ հոգնել եմ, դադարում ես դա անել, հետո հանկարծ դա հեռանում է քեզանից։ Չես վախենում, որ երբ որ ուզենաս ուշ կլինի։ Ինձ մոտ ուրիշ բան եղավ, ես առհասարակ հոգնեցի հեռուստատեսությունից այդ ընթացքում եւ ես
ուզում էի անգամ ոլորտի կտրուկ փոփոխություն անել եւ այլ աշխատանքի մեջ ընտանալ, բայց ես ինչքան շատ քայլեր արեցի դեպի այդ փոփոխությունը, հերոստատեսությունը այդքան շատ ձգեց դեպի իրեն։ Այսինքն ու ես հիմա կրկին բացահայտեցի իմ մեջ այդ սերը, կրկին վեր գտա այն աշխատանքը, որը ինձ իսկապես հաճույք է պատճառում, հա, որը ինձ ստիպում է օրեր, ժամեր ամեն ինչ նվիրել այդ աշխատանքին եւ հաճույքով ամենակարևորը աշխատել։ Դու Քրիստինե Պեպելյանի կգնամ երգի եւ Սոֆի Մխեանի լուրը սերս երգերի, խոսքերի եւ երաժշտության հեղինակն ես։ Ես քեզ բավականին երկար տարիներ եմ ճանաչում, բայց սա ինձ համար բացահայտում է։ Նոր համագործակցություններ։ Դա վաղուց էր իրականում եւ արդեն բավական երկար ժամանակ է, ինչ ոչ մի համագործակցություն չկա։ Տարիներ առաջ էր, երբ որ Քրիստինե Պեպելյանի կգնամ երգը եղել է իմ գրած առաջին երգը, առասրակ։ Դա եղել է իմ առաջին գրած երգը, որի եւ երաժշտությունը եւ տեքստը ես այն ժամանակ դեռ շատ շարակալ եմ, դեռ այսպես առաջին երկրորդ կուրսի ուսանող հանդգնեցի հայտնի երգչուհին ցույց տալ, ես անգամ չել պատկերացնում, որ այդպիսի հաջողություն կարող է ունենալ, նա համաձայնի հերիք չէ, բոլոր համերգների երգում է, ձայնասկավառակներում այն կա, հա, եւ այլն եւ այլն։ Սոֆինն էլ այդպես շատ հանկարծակի եղավ ու հետո ես շատ երգեր եմ գրել, բայց հերոստատեսությունը, խանդոտ կնոջ կամ սիրուհուպես քաշում է քեզ դեպի իրեն եւ թույլ չի տալիս, հա, գոնե իմ աշխատանքի պարագայում, երբ որ ես միաժամանակ գրեթե միշտ աշխատել եմ մի քանի հաղորդումներում, մի քանի պրոյեկտներում, այս ասպարեզը իմ գործունեության միշտ այդպես մնացել է ստվերում։ Ես ուղղակի ֆիզիկապես ժամանակ չեմ ունեցել տրվելու դրան, գտնել երկիչներ, համագործակցություն առաջարկել, հա, եւ այլն եւ այլն։ Չգիտեմ, դրանք կան, արխիվումս են, պահված են ու գուցե գա մի օր, երբ որ ես կրկին հիշեմ ու սկսեմ դրանցով զբաղվել։ Մերի քեզ նվիրված երգ կա։ Չէ։ Ինձ չկա, բայց աղջիկս կա կարևորը։ Երբ ես հղիայի ու իմացա, որ բալիկ ենք սպասում, մի քանի ամիս հետո գորը երգ նվիրեց, հենց միանգամից բալիկին։ Բայց ինձ չկա երգ, հետաքրքիր է։ Միգուցե բոլոր երգերն ինձ են նվիրված։ Ես այդ կերպ։ Ես այդ կերպ կպատասխանեմ, այսպեսի մի բան կա։ Իմ գրած երգերի ճնշող մեծամասնությունը իրենք դրամատիկ սիրո պատմություններ են։ Այո։ Հաշվառելով այն եւ Պարկասը, հա։ Այո, թեմա չէ ծվել։ Հաշվառելով այն հանգամանքը, որ իմ կյանքում, անձնական կյանքում ամեն ինչ լավ է, հարթ ու երջանիկ ու խաղաղ, իսկ հարթի, երջանիկի ու խաղաղի մասին որպես կանոն 6-8 երգեր են ծնվում եւ ոչ թե իրենցից կոնկրետ արժեքներ կայացնող երգեր, դրա համար այդպես չստացվեց, որ ես բարի դրական ավարտ ունեցող լավ ստորի մասին երգրվի, հա, չեմ ուզում թողել պատմություն դրան։ Կարող ենք ձեր սիրավե պանվանել աշխատանքային։ Միանշանակ գալի անվանել աշխատանքային։ Չեք հոգնել իրարից, անկեղծ հարց է, տակրկիր է։ Ես գիտեմ, քանի առաջ էի գորին հարցում, ասում գորի, արդեն գրեթե 10 տարի կլինի իրար ճանաչում ենք, 10 տարի չես հոգնել։ Մարդիկ հոգնում են իրարից, երբ պարզապես ապրում են իրար հետ, այսինքն որպես ամուսին եւ կին։ Ձեր պարագայում դուք նաեւ աշխատում եք իրար հետ, այսինքն կատարելապես մի տեսակ ամբողջ ժամանակը տվել եք իրար, իրար հետ, չեք հոգնել։ Ստում եմ, գիտեք, շատ են, չէ՞, ասում, երբ իրար հետ աշխատում ես, ավելի շատ պետք է հոգնես, բայց ես մտածում եմ, թաք առակը, դա օգնում է, որպիսի չհոգ, եթե կարողանում ես կենցաղը, սերը, տունդ չբերել աշխատանքի վայր, երբ հակառակը, այսինքն դու, այո, մենք կարողանում ենք, ասենք աշխատավայրում մենք ոչ ոք մեզ չի տեսնի, հա, որպես կին ու ամուսին։ Երբեք դա կարող ենք մեր գործընկերների երաշխիքը, մենք աշխատողներ ենք, այստեղ բացահայտում ենք իրար որպես գործընկերներ։ Եթե չիմանան մարդիկ, մեր ով լինելը եւ ամուսին դելինելը, երբեք գլխի չեն ընկնի, որ մենք ամուսին դերենք։ Ես դա երաշխավորում եմ։ Իսկ վերջին շրջանում արդեն կար շրջան, երբ աշխատանքը տուն չէինք բերում, բայց վերջին շրջանում սկսել ենք նաեւ աշխատանքը տուն բերել, բայց դա էլ հետաքրքիր է։ Չէ, չէ։ Այո, դա մեր սկզբունքներից մեկն էր, տանը գործ չանել, ուղղակի վերջերս մի պրոյեկտի վրա աշխատեցինք եւ դա պատճառ դարձավ, որ մենք աշխատանքը տուն բերենք։ Իրականում կողքից է այդպես ցվում, որ մենք շատ ժամանակ ենք իրար հետ անցկացնում։ Մեկը օրինակ այսօր մենք հանդիպել ենք իրար վաղ առավոտյան, մեկ էլ այստեղ գալու ճանապարհին։ Կտարբեր, որովհետեւ այո, մենք աշխատում ենք նույն ծրագրերում, բայց ասենք իմ գործը նկարահանումներն են, մոնտաժներն են, հա, մերի գործը ավելի այսպես բովանդակային մասը ապահովել ու դրանք շատ հաճախ արվում են տարբեր տեղերում առանձին, հա, ու իսկապես երբեմն հաճախ նաև լինում է, հատկապես առավոտ լույսում աշխատելու այդ 1 տարվա ընթացքում մենք երևի հանդիպում էինք միայն այն ժամանակ, երբ որ մերին այդ օրը եթերում էր։ Մենք տաղավարում էինք իրար հանդիպում։ Տարաձայնություններ։
Այդ իմաստով աշխատեցի։ Գիտեք, ես բավականին երկար տարի է ճանաչում եմ ձեզ, հետևում եմ ձեր գործունեությանը, ու ինձ մոտ միշտ այնպիսի տպավորություն է եղել, անկեղծ, որ դուք երբևէ չեք վիճում։ Կա այդպիսի բան։ Չենք վիճում։ Շատ պարունակ ընտանիք եք։ Ընտանիք եք։ Ասում են, թե որ անհետաքրքիր է, որտեղ վեճ չկա, որտեղ խանդ չկա, սուր, ինչ-որ բաներ չկա, կյանքը դառնում է անհետաքրքիր, բայց չգիտեմ, արդեն 6 տարի ամուսնացած ենք, բայց դա ասում են այն մարդիկ, ում կյանքը դրանից բացի ուրիշ հետաքրքրություն ունի, հաշվի առնելով մեր կյանքը դրանից բացի ունի հետաքրքրություններ, մեզ հավելյալ կարծես թե սնունդ և համեմունքներ պետք չեն։ Իրականում ես շատ անկեղծ պիտի լինեմ, սպիտականքնում կարելի է ենթադրում այդպես լինել ու նաև լինել անհամեստ ինչ-որ իմաստով, մալավանդ, որ դա ինձ չի հասցեագրվելու այն, ինչ կասեմ, այդ ամենը վերաբերում է մերին, էլի եմ ասել, նրա այդ անհնար է կռվել, նրա այդ անհնար է վիճել, խռովել նրանից, որովհետև իմ կողքին նստած է աշխարհի ամենադիվանագետ կինը, որը գիտի ժամանակին լռել, ժամանակին շրջանցել, որոշ խոսակցություններ ու իրավիճակներ, սուրանկյունները հարթել, անհնար է, այն մարդը, ով կկարողանա մերին հունից հանել ու ոչ թե վիճել, այլ կռվել նրա հետ, չգիտեմ, ես կհամփորեմ նրա ճակատը։ Հայտարարություն էր արված։ Ես կարի այն ինչ, որ ես չկարողացա անել տասը։ Մերի հարցազրույցներից մեկում ասել ես, միջև ամուսնանալը դու ունես երկար ժամանակ, որը խելամիտ օգտագործելով կարող ես հասկանալ, արդյոք տղամարդը համապատասխանում է քո տեսակին, դաստիարակությանը, մտածելակերպին, գոռ այդ պատմության հերոսներ։ Հա, կարծում եմ, որովհետև ես այն աղջիկներից եմ, ով կարծում եմ, որ երկար ժամանակ նախքան ամուսնանալը շատ կարևոր է հարաբերություններում, այսինքն մարդուն ճանաչելը, 1-2 ամսում ամուսնանալ ու ունենալ երջանիկ ընտանիք, ես դա համարում եմ բացառություն, որովհետև շատ կարևոր է նախապես լավ ճանաչել, բայց ամբողջությամբ չբացահայտել, բայց այդ նախնական շրջան ինձ համար միշտ կարևոր է եղել ու այդպես էլ եղավ մեր պարագայում, մենք ծանոթացանք, շփվեցինք, մեկ-կես տարի հետո եղավ նշանադրությունը, հետո նորից շարունակեցինք շփումը, նոր ամուսնություն, այսինքն մենք պատրաստ մտանք ամուսնական կյանք, փոփարկ աստծո, որ խնդիրներ չենք ունեցել։ Գորնել նաև հարցազրույցներից մեկում ասել է, որ համատեղ նախագիծ է սկսել հատուկ մերի հետ շատ ժամանակ անցկացնելու համար։ Դա ամենասկզբում էր, հա՞, սկզբում էր հարցազրույցների, այո, այն ժամանակ ուղղակի մենք աշխատում էինք առավոտյան ծրագրում եւ հանդիպում էինք պարզապես որպես գործընկերներ, հենց խմբագրությունում եւ տաղավարում, եւ այն ժամանակ, երբ որ ես սկսեցի զգալ, որ ինչ որ զգացմունքներ կարծես թե ինչ որ օտեկան է, այո, որոշեցի ուղղակի հասկացա մի բան, որ պետք է լավ ճանաչել վերջնական որոշում կայացնելու համար ու հասկանալու համար, արդյոք սա այն աղջիկն է թե ոչ, դրա համար այդպես մոգոնեցի, որ դրդեց, որ մենք անվճար սկսենք ինչ որ տեսանյութեր անել, թեմատիկ մեծ շարքեր միասին, ու ես շատ սիրեմ, որտեվ ես լրագրող էի, դա իմ մասնագիտությունն էր, նոր էր հեռուստատեսությունը, ես հաճույքով սկսեցի աշխատել, ինքնին շատ պրոֆեսիոնալ մոտեցումներ ցույց տալիս, մենք առավոտյան ծրագրում ունենք բազմաթիվ լրագրողներ ու մեզ լրագրող պետք չէ, բայց մենք սկսեցինք ինչ որ ծանր բաներ վերցրեցինք մեր վրա, որ մեր այն օրը, երբ որ մենք ենք եթերում հարցազրույցի հատվածում, երբ որ մերին է հարցազրույց վարում, ես եմ ռեպորտաժ ներկայացնում, երբ որ ես եմ մերին է ռեպորտաժ ներկայացնում, ու բայց բնականաբար միասին էին գնում այդ հանդիպումներին, նկարահաններին, մոնտաժներին եւ այլն եւ այլն, մեկ ամիս իսկապես շատ ճակատագրական էր, այսինքն այնքան շատ սկսեցինք իրար այդ ժամանակ անցկացնել, դե արդեն այդ դեպքում էլ ավելի հեշտ է, չէ՞, արի միտեղ գնանք երեկոմբան եւ այլն եւ այլն, այդպես ստացվեց։ Այնուամենայնիվ ասում են, որ մարդիկ առավել ճանաչում են միմյանց, երբ սկսում են ապրել իրար հետ։ Այ որոնք են այն բացահայտումները, որոնք արեցիք ամուսնությունից հետո։ Կարևորագույն այն բացահայտումը, որ ընտրությունը այսպես հաստատեց, որ ճիշտ ընտրություն եմ կատարել։ Այն իմաստով, թե մերին ինչպիսի կին որպես մարդ, հա, անձնավորություն, անհատականություն է լինելու նաև ընտանեկան հարաբերություններում, ես հարցականներ չունեի ամուսնանալուց առաջ, իսկապես մենք աճեցինք, կարելի ասել մեծացանք իրար հետ, որովհետև այն տարիքային խմբում ենք իրար հանդիպեցինք, 18-20 տարեկան, հա, եւ այդ տարբերությունը ձեր մեջ չի, չէ՞, 2 տարի, հա, ամենը 2 տարի, այդ նոր վախ երիտասարդության տարիք, երբ որ դեռ ունես մի քիչ դեռահասությունից մնացած բարթույթներ, դեռ մի քիչ այդքան էլ կհակայանալու խնդիր ունես, եւ մենք իսկապես իրար հետ մեծացանք, իրար հետ աճեցինք, մեկս մյուսին օգնելով, այդ իմաստով ես խնդիր չունեի հաստատ հասկանալու, թե գուցե նա գա մեր տուն եւ հանկարծ ինչ որ բացահայտումներ ունենաս, ավելի շատ ինձ համար ավելի փոքր բաներ էս բացահայտում, կենցաղային մանրուքներ, ասենք ինձ միշտ թվում էր, որ գորը շատ կանոնիկ, նույն իրիս կեստապահարան, հա, կողքից էս էպիսի մարդիկ լինի, բայց դու տանը բացահայտես իրար, որից կարող ունես փնտիր, օրինակ, հա, ես կենցաղային բաներ էս, այո, թափթփված, չէ, գիտեք, էսպիսի մի բան կա,
ես ունեմ իրոք ինձ թվում է սա շատ կարևոր խորհուրդ կլինի բոլոր երիտասարդներին, ովքեր պատրաստվում են, հա, առաջիկայում ամուսնանալ, ընտրյալ ունեն, երբեք եւ ոչ ոք կյանքում կատարյալ չի լինում եւ ամեն մեկս ունի իր մանր մունր կենցաղային նաև թերությունները, եւ այն օրը, երբ որ դու կշտապես նկատողություն անելու հանդիմանել կնոջ հետ կամ ամուսնուդ նրա թերության համար, հիշի մի պարզ բան, որ նա էլ հանդուրժում է քո այս թերությունները. Երբ որ դու կարողանում ես քո թերությունները իսկապես տեսնել, այդ ժամանակ դու հասկանում ես, որ դիմացինդ էլ դրանց հետ է հաշվելու հանդուրժում, հա? Այլևս դու քեզ վերապահումով ես մոտենում, պատե ապատե նկատողություն անել, հա, ինչ որ հանդիմանել, ասել այսպես արա, այնպես արա եւ այլն եւ այլն։ Նման մանրուկների համար պետք է ոչ ժամանակ եւ ոչ էլ նյարդել ավելորդ ծախսել։ Դուք հաճախ եք խոսում միմյանց հետ ձեր խնդիրների մասին։ Գորնոսն է, որ դու խնդիրների մասին սկսում ես խոսել գիշերը, ամենաբաց ժամանակաշրջանը, չէ՞, գիշերը համարում է էմոցիոնալ, ավելի տաք, ամեն ինչ ավելի մի քիչ ավելի ծանրեստան։ Ոչ, ոչ, հիմնականում։ Բայց սիրում ենք խոսել։ Ուղղակի շատ լուրջ խնդիրներ երբեք չենք ունեցել, այդպես մանր մունր բաների մասին։ Միմյանց հետ կապված, որովհետև ճիշտ է, զույգերը խոսում են, այդ ամեն ինչը դուրս է գալիս մեջից եւ չի դառնում։ Ոչինչ այս կյանքում պետք չէ թողնել, որ նստվածքի մակարդակին հասնի, հա։ Չասված խոսքեր, վիրավորանք կամ ինչ-որ զայրույթ, բարկություն եւ այլն, որը դու չես արտահայտում, քո միջից դուրս չես անում, դու կարող ես մտածես այս բանին, որ դա վերացավ, բայց վաղը միսօր կլինի մեկ ուրիշ դեպք, դա կգումարվի նախորդին, անպայման գլուխ է բարձրացնել, հա։ Ինչից է լինում, որ մարդիկ մեկ էլ հանկարծ անպատե սկսում են բղավել, հա, ինչ որ մեկի վրա, դու հասկանում ես, որ պարզապես այդ մարդը նստված կոնի, դա է պատճառը։ Իսկ իրականում պետք է պարզապես լինել իր արտանկեղծ, եթե խնդիր կա քննարկել։ Մենք իրականում շատ լավ թիմ ենք նաև ընտանեկան հարաբերությունների իմաստով։ Մենք սիրում ենք ամեն ինչ ծրագրել միասին, ասենք մինչև վերջին լուման ծրագրել, թե ինչի վրա կարելի է ծախսել, որը որից հետո կարելի է անել։ Չկա այդպիսի բան մեր ընտանիքում, արվի քայլ չքննարկված իրար հետ, ես չեմ իշի նման դեպք։ Այսինքն այդպիսի բան ուղղակի չի լինում, բացառությամբ անակնկալ նվերները։ Մնացած բոլորը քննարկվում է միասին։ Դուք անձնական տարածք ունեք միմյանցից։ Լավ հարցեր։ Կարծում յուրաքանչյուր ոք ունի անձնական տարածք, ու եթե դու անձնական տարածք չունենաս, պարզապես կխեղդվես նույն սիրո մեջ, նույն կենցաղում, նույն երեխայի հետ հարաբերությունների մեջ, ու մեր սահմանները իհարկե շատ հստակ գծված չեն, մենք ունենք անձնական սահմաններ, բայց ի տարբերություն շատ շատերի, ես կարծում եմ, որ մեր պարագայում սահմանները շատ հստակ գծված չեն։ Կա, բայց միգուցե շատ փոքր է, միգուցե շատ հստակ չէ։ Իսկ գիտեք, օրինակ, կարող ժամանակ բավական երկար շրջան, երևի սխալվում չեմ, եթե ասեմ 3 տարի, հա, երբ որներին օրինակ հանգստյան օրերը պարտադիր իր ծնողների տանը անցկացնում։ Այսինքն հաջորդ հարցը պիտի լինի, միմյանցից փախուստի նման կար տատիկ պապիկը, հա, լիարժեք իրավունք ունեին թորնիկին վայելելու, տեսնելու եւ պարտադիր նրանք հանգստյան օրերը անցկացնում էին միասին։ Հիմա այնտեղ ուղղակի արդեն այլ թորնիկ կա եւ այլն եւ այլն։ Հիմա ուղղակի գորին շատ քիչ ենք տեսնում, շատ իրականում ձգտում ենք նրա հետ։ Հետո օրինակ ես ունեմ շատ լավ ընկերներ, մի քանիսն են իհարկե նրանք, բայց այդ առանձին դաշտը, որտեղ գորնել է իրենց հետ շատ մոտ, բայց դա մի դաշտ է, որտեղ ես ուրիշ եմ, ես ուրիշ հարաբերությունների մեջ եմ։ Եղել է ժամանակ, որ ուրիշ տեղ եմ աշխատել, այսինքն դա շատ նորմալ է, որ անձնական տարածք պետք է ունենաս, քո ներսից սկսած մինչև հա ֆիզիկական տարածք կոչվածով, բայց մեր պարագայում դա մի քիչ շատ հստակ, այո, չես կարող այդ սահմանները գծել, այսինքն ասես որ հա այստեղ եւ այլն եւ այլն, հա, մի անցիր այս սահմանը, ինչու, որովհետեւ ճիշտ ասած այդ նույն ընկերները, հա, մեր մոտ ընդհանուր են, ընդհանուր է աշխատանքը, մեկն է տունը, մեկն է ավտոմեքենան եւ այլն եւ այլն, բայց այնուամենայնիվ իսկապես այն դոսայով այն չափաբաշնով, որը անհրաժեշտ է պարզապես իրարից չհոգնելու եւ ուղղակի մի կողմի վրա, հա, շնչելու ինչ որ նորից 20-ալու իմաստով, դա պարտադիր է։ Այնուամենայնիվ իրար հետ աշխատելու հիմա արդեն նաեւ մայրիկների ակումբ հաղորդման մեջ։ Սա ձեր ծրագիրն է, ձեր ցանկությունը միասին աշխատելու, թե արդեն ձեզ դիտարկում են որպես թիմ նաեւ։
Երևի դիտարկում են նաև, որովհետև մենք այդպես միտումնավոր չենք ցանկանում, հա, հենց միասին պետք է պարտադիր պայման է, որտեղ նորից ասենք, մեր աշխատանքը գրասենյակային աշխատանք չի, որտեղ նույն սենյակում առավոտից երկու։ Մենք միասին ենք աշխատում, բայց շատ հանգիստ կարող ենք ասել, որ հիմա միասին չենք աշխատում, նույն առավոտ լուսնոտը տարբեր աշխատանքներ են կանում, ես հաղորդավար եմ, գնում եմ իմ եթերը վարում եմ, հետ եմ գալիս տուն, իսկ գոր առավոտից երեկո է աշխատում, բայց մարդիկ ես նկատել եմ, որ ընկալում են, հետո շատ հեշտ է, հա, երկուսով, օրինակ արդեն մենք գիտենք, ես գաղափար տվողն եմ, օրինակ եմ ասում, գորը ճիշտ իրականացման եղանակները մշակող, այսինքն մենք շատ լավ թիմ ենք, գործընկերների թիմ, եթե նույնիսկ ամուսիններ չլինեին, հիմա ասեմ, մտքեր քննարկել, ես ինքը հետ եմ։ Դա էլ արդեն մեզ մոտ շատ լավ ինչ-որ բանի վրա ենք, էլ նոր գաղափարներ, նոր ծրագրեր, հիմա ասենք նոր ցուցահանդես ենք անում հեռուստատեսությունից լրիվ դուրս, ու իրար լրացնելով շատ լավ գործընկերներ ենք մենք նաև։ Ինչ փոխվեց ձեր կյանքում, երբ ծնվեց ձեր աղջիկը։ Կյանքը դարավ ավելի լավը, ուղղակի։ Այսինքն, այնպես չէր, որ այն մոխրագույն էր, անհետաքրքիր եւ հանկարծվեց Էվան ու այն դարձավ հետաքրքիր։ Գիտեք, այն ժամանակ ավելի երիտասարդ էինք, հա, հիմա լրիվ ուրիշ կերպ ենք նայում երեխա ունենալու հարցին, անգամ օրերս խոսում էինք այդ մասին, մերին ասաց, ինչերի միջով անցանք, հա, ոնց ես հաղթահարեցի այդ ամեն ինչը, այս խնդիրը, երրորդը, չորրորդը, միթե մենք իրոք, հա, դա անցանք, միթե մենք ունենք այս 5 տարեկան աղջկան, սա մեր երեխան է, իսկապես երիտասարդությունը, հա, մալամատ այդ վաղ երիտասարդությունը, շատ եւ ճկուն ես եւ շատ բաներ սպոնտան են, իներցիայով ես կատարում եւ այլն եւ այլն, այսօր երբ որ արդեն հետ ես նայում այդ անցած ճանապարհին ու այն արդյունքին, որը գերակտիվ խելացի սիրուն չամես այդ եկեմ ես։ Ամենուր շրջապատում եմ ես, շարակալ եմ, պարզապես հասկանում ես, որ դա երջանկության կատարյալ ֆորմա է, դրանից ավելի դու, ես ունեմ, մենք ունենք, հա, բազմաթիվ ծտումներ, և կյանքը